Նիկոլ Փաշինյանին Բեռլինում։ Այսօր մենք շատ լավ մտքերի ինտենսիվ փոխանակություն ունեցանք մեր երկկողմ հարաբերությունների խորացման մասին։ Ինչպես դուք հետևել եք, վարչապետ Փաշինյանը համապարփակ ռեֆորմների գործընթաց է սկսել իր երկրում։ Այս ճանապարհին մենք ցանկանում ենք շարունակել օգնել Հայաստանի մեր հարավային սահմաններում։ Մի կարևոր քայլ մենք կատարեցինք անցած տարի՝ Գերմանիան վերսկսեց զարգացման ոլորտում համագործակցությունը Հայաստանի հետ։ Եվրոպական մակարդակում մենք աշխատում ենք արևելյան գործընկերության շրջանակում այստեղ էլ օգնելու հարաբերությունների ճանապարհին։ Մենք նաև խոսեցինք Ռուսաստանի հարձակողական պատերազմի մասին եւ Ուկրաինայի գտնվող դրա զգալի նաև ազդեցությունը Հայաստանի եւ Հարավային Կովկասի վրա։ Ես գիտակցում եմ, որ նաև հատկապես Հայաստանի վրա զգացվում են այդ ազդեցությունը։ Այդ պատճառով ավելի կարևոր է, որ Հայաստանն ու Ադրբեջանը երկարաժամկետ լուծման գնան քայլ առ քայլ։ Վարչապետը մեզ ներկայացնեց Հայաստանի Ղարաբաղում վերջին ուրեմն զարգացումները։ Մենք մտահոգված ենք Հայաստանի ու Ադրբեջանի սահմանին անկայուն եւ Հալեռնային Ղարաբաղում սրվող գնալով իրավիճակը հումանիտար տեսանք։ Ստատուս քվոն չի կարող շարունակվել եւ պետք է երկարաժամկետ իբարարություն մարդկանց լուծման հանգեցնել։ Այս տեսանկյունից անհրաժեշտ է հասնել խաղաղ հանգուցալուծման այս Հայաստանի և Ադրբեջանի տերիտորիալ ամբողջականության, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների ինքնորոշման իրավունքի տեսանկյունից, ընդ որում այս բոլոր սկզբունքները հավասարազոր են։ Գերմանիան աջակցում է մեր ներգրավվածությամբ Շարլ Միշելի ԵՄ խորհրդի ՀՀԳ-ի միջնորդական ջանքերը։ Մենք դա արել ենք նաև գերմանական անձնակազմ ուղարկելով և առաքելության կազմում, ընդ որում գերմանացի դաշնային ոստիկան է ղեկավարելու այդ միսիան։ Մտքերի փոխանակությունը վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի միջև Պրագայում եւ Մյունխենում դրանք քաջալերով քայլեր են կոնֆլիկտի լուծման։ Բայց նաեւ խոսել ենք մեր տնտեսական հարաբերությունների մասին։ Գերմանիան ամենակարևոր առևտրային գործընկերն է Եվրամիության մեջ։ Այս համատեքստում վարչապետ Փաշինյանին մենք խնդրել եմ նաեւ քաջալերել եմ աջակցել կոռուպցիայի գործում իր պայքարը շարունակել, բայց շատ այլ հարցերի ենք հանդես անդրադարձել եւ այս պատճառով շնորհակալ եմ այցի համար պարոն վարչապետին եւ համոզված եմ, որ հետագայում շատ հանդիպումներ կունենանք եւ այլ հարցեր մեր համագործակցության կքննարկենք։